Բարև սիրելիներս, հուսով եմ բոլորդ շատ-շատ լավ եք, վաղուց առանց դիմակի չենք տեսնվել, ճիշտ է, հիմա դրսում ենք գտնվում, բայց դիմակ չեմ կրում, քանի որ մենք մեր տանն ենք, մեր բակում ենք, մեր տանիքում ենք, այնպես որ դիմակի կարիք չկա։ Գիտեմ, որ հարցնելու եք, մենք արդեն գնալով ապաքինվում ենք, լավ ենք, ուզում էի ասեի կորոնավիրուսով չենք վարակվել, հետո մի վարկյանում մտածեցի, որ բայց ինչ գիտես, մի խոսքով, կարևորն էնա, որ արդեն լավ ենք, այդ գրիպոտ վիճակները արդեն անցավ, վաղը լրիվ լավ կլնենք։ Դպրոց, հա, անպայման։ Իմ աղջիկը այսօր արդեն գիտեմ, որ բոլորիդ հետաքրքրում է, երրորդ շաբաթն է, այսօր օրը երեքշաբթի, գնալուց բավականին ուրախ էր, հետ գալուց ահագին ուրախ էր էլի, ճիշտ է, ես իրան մի ժամ շուտ եմ վերցրել, բայց կապ չունի, ինքը չէր լացում, մենակ ասում եմ, որ մի քիչ ընթացքում է լացել, շատ քիչ։ Արի մի հատ դու էլ բարևի։ Բարև։ Արի, ստեղ չես սիրելու։ Արի, ուրկե։ Օպա։ Բարև։ Բարև բոլորին։ Բարև բոլորին։ Ինչ չէ, ընդեղ, ոթային, այտենց, դե գնա, ավազա աչքի չկսես անցած անգամվա նման, ուրեմ, ինչի համար եմ բարձրացել վերև, ամազոնից ստացել եմ փաթեթ, արդեն կլինի ամսից ավել, ու այս տոպրակը, այսենց մեր տանը դրված է, արդեն մի 4-5 շաբաթ, ու ոչ մի կերպ ես տրամադրություն չունեի իրեն ձեզ ցույց տալու, բայց նախորդ վիդեոներից մեկում, երբ ասացի, որ պատվիրել եմ դեմքը լվանալու խոզանակ, բոլորին, գրեթե բոլորին, ոչ բոլորին, հետաքրքրեց, թե ինչ խոզանակ եմ պատվիրել և ինչի համար, և այլն, խոստացա, որ ցույց կտամ, դրա հետ պատվիրել էի նաև ևս երկու ուրիշ բան, ուրեմն ես ամեն ինչ եկել էր սիրուն տուփի մեջ, unboxing չարեցի, որովհետև ընդամենը 3 հատ իր էր, իմաց չտեսա այդ մի քանի բանի համար առանձին վիդեո նկարելու, ու այս ահագին ժամանակա ես իրանց նայել եմ, գիտեմ ինչա, բայց քանի որ ես անգամ այդքան էլ գող չէի մնացել իմ Amazon-ի պատվերից, նման բան հաճախ չի լինում, ես բավականին հաճախ եմ ընդեղից ինչ որ բան պատվիրում, ու գրեթե միշտ գող եմ մնում, այս անգամ ի զարմանս ինձ այդքան էլ գող չեմ, երևի թե դա է պատճառներից մեկն էլ, որ ոչ մի կերպ տրամադրություն չէր ստեղծվում, որ ես ամեն ինչը ձեզ ցույց տայ, տան առավել ևս ոչ մի հարմար, այնպես անկյուն չկա, որտեղ ես ինձ լավ կզգամ, ինչ-որ բան նկարելուց, դրա համար փորձեցի ներքևում, չստացվեց, ընդհանրապես այսօր չէր ստացվում մոտս ինչ-որ բան նկարել, դրա համար որոշեցի դուրս գամ մաքուրոթի, մտածեցի ստեղ ավելի լավ կլինի, այնպես որ եկեք ցույց տամ ձեզ ինչ կա տոպրակի մեջ, առաջինը ցույց կտամ հենց այս խոզանակը, հաբալես, բացվեց հենա, ինչը բացվեց, դուրը բացվեց, դուրը ոչինչ, այս խոզանակը ունի այս տեսքը, գալիս այս այս տուփիկով, ուրեմ ես իրանից արդեն ունեցել եմ մի անգամ, ոչ հենց նույնից, բայց կարելի ասել նույն բանը, ուղղակի ուրիշ ֆիրմայի, ոչ թե սրա վրա գրված է fancy, այտենց որ ասեմ ինչ որ հայտնի բանա չէ, ունի բավականի սիրուն տեսք, իր այս տուփը բավականի հաճելի է և հեշտ է իրան, ստեղ տեղավորել, հետո դարակներում պահել, նվերի համար ևս հետաքրքիր ու ինձ թվում է սիրուն տարբերակա ցանկացած կնոջ աղջկա նվիրելու համար, ես լինքը կթողնեմ, իհարկե, եթե ձեզ դուր կգա, այն ինչ որ հիմա ցույց եմ տալու, նման բաներ պատվիրելուց առաջինը ուշադրություն եմ դարձնում, որ լինի հոսանքով լիցքավորվող, քանի որ տանել չեմ կարողանում այդ փոքրիկ էլեմենտներով լիցքավորվող ցանկացած բան, կլինի խաղալիք, կլինի այս խոզանակը, ինչ ուզում ա լինի, երկար ժամանակ փնտրեցի ու իբր գտա մի տարբերակ, որը լիցքավորվում է USB լարով, ես ուրիշ բանի մասին եմ խոսում հիմա, հա, որ կլինի լարով լիցքավորվող, այտենց պատվիրեցի, արդյունքում ստացա խոզանակ, որը լիցքավորվում է երկու այսպիսի սովորական էլեմենտով, չգիտես ինչի համար, ընդեղ նկարի մեջ էլ նշված է USB լարը, անունի մեջ ևս գրված է, որ ինքը հոսանքով լիցքավորվող է, բայց արի ու տես, քանի որ մենք գործ ունենք online հարթակի հետ, որտեղ ամեն ինչ չի մեզանից կախված, մեզ ուղարկում են այնպիսի բաներ, որոնք այդքան էլ մոտ չեն նրան, ինչին պատվիրել ենք, սկզվում ահագին բարկացա, սրտովս չէր, բայց դե ինչ արած, նման պահերին միշտ ինձ
կրկնում եմ, եւս մի անգամ սովորեցնում եմ, դա դաս է լինում ինձ, որ կյանքում ամեն ինչ չի, որ 100%-անոց իմ վերահսկողության տակ կարա լինի։ Ու այն դեպքերում, երբ մենք գործ ունենք նաեւ ուրիշ մարդկանց հետ, այդպես էլ է ստացվում, մեզ գալիս են այնպիսի բաներ, որոնք իրականում այն չեն, ինչը մենք կուզեինք։ Ուրեմն գալիս է 3 գլխիկով, մեկը սիլիկոն է, ավելի զգայուն մաշկի համար, մեկը ասենց մի քիչ փափուկ խոզանակ ամենօրյա օգտագործման համար, լվա։ Եվ այս իր վրայինը արդեն այս սև վանովը մազիկներովը, ինքը ավելի խոր է մաքրման համար, մի քիչ ավելի չոր են իր մազիկները։ Շատ գոհ եմ, ունի 2 աստիճան, ուրեմն ոչ թե կոնկրետ հենց այս խոզանակից եմ շատ գոհ, այլ այս իրից, ցանկացած ֆիրմայի, ցանկացած գնի, ցանկացած ձևի կարող եք գնել։ Ինքը շատ օգտակար, կասեի օգտագործվող, չգիտեմ, շատ պիտանի իրա, որը շատ լավ մաքրումա դեմքը։ Ես ուրեմն դեմքս որպես այդպեսին չեմ խնամում, այսինքն հատուկ ես դեմքի խնամքի օրակարգ կամ ինչ-որ պարագաներ չունեմ, բայց սա իմ սիրելի իրերից մեկն է, որը ինձ շատ օգնում է, այսինքն եթե ես դեմքս կոնկրետ ինչ-որ քսուկներով, չգիտեմ, կրեմներով չեմ խնամում, գոնե գտնում եմ, որ պետքա լավ լվանալ ժամանակ առ ժամանակ։ Իհարկե ամեն օր չեմ օգտագործում, շաբաթը 1 կասեի խոզանակով լվանում եմ, ու մի անգամ էլ, եթե լվանակ, անմիջապես գծակ տարբերությունը ձեռքով ու խոզանակով լվանալու, ոչինչ չկա, չկա։ Երկրորդը եկել է այս մեծ տուփիկը, իհարկե ես պատվիրելուց չէի պատկերացնում, որ այսքան մեծ է լինելու ինքը, ավելի շատ մտածում էի, ես փոքրիկ ինչ-որ բան կլինի, բայց արի ուտես, որ ինքը ապարատա նախատեսված ոսկը հալեցնելու համար, գալիս է նմանատիպ 3 տուփ փայտիկներով, ամեն մեկի մեջ ոնց որ թե 10 հատ է, սա շատ երկար ժամանակ կարելի է օգտագործել, եթե հաշվի առնենք այն փաստը, որ ամեն օգտագործման ժամանակ ընդամենը մի փայտիկ եք օգտագործելու, ուրեմն ահագին երկար կարելի է օգտագործել, չէ, ուտելու չի։ Ուրեմն սրանից ինչի համար եմ դժգոհ, տեսքը խոստումնալից է, վատ չի, ինքը այսպիսին է, որակի մասին դեռ խոսել չեմ կարող, արդեն ասեցի, քանի ցույց չէի տվել, չեմ էլ օգտագործել, որտեղ օգտագործելուց հետո սա կունենա լրիվ ուրիշ տեսք, չեմ կարա ասեմ լավն է թե վատը, հետո անպայման կասեմ գոհ էի թե ոչ, բայց ինչից գոհ չեմ, որ այս ուրեմն ոսկերը եկել է շատ վատ վիճակում, այսինքն արդեն հալված վիճակում, բայց իրենք պետքա լինեին հաբերի նման հատիկներ, մանր-մանր, չեմ հասկանում, թե սա ինչ է նշանակում, որ ինքը եկել է այսքան վատ վիճակում։ Մի քանի տեսակի ուրեմն ոսկ են ուղարկել հետը, ալոեի, չգիտեմ ինչ որ վարդի, այնքան վատ վիճակում են ստուփերը, որ չեն երևում, մեղրի եւ այլն, մի խոսքով տարբեր տեսակների։ Ես անպայման սա կփորձեմ, ձեզ կասեմ գոհ էի թե չէ, գները այդքան էլ լավ չեմ հիշում այս ամեն ինչի, եթե չեմ սխալվում, յուրաքանչյուրը, ինչը որ ցույց եմ տալիս, 25-25 եվրոյի սահմաններում էր, լավ չեմ հիշում, որովհետև այնքան տարբերակներ էի նայում, որ արդեն էլ չեմ հիշում, սովորաբար ես գները ինչ որ ունեմ, ինչ որ գնում եմ, լավ եմ հիշում, բայց այս անգամ մեջ չի տպավորվել։ Երրորդ իրը, որ ուզում եմ ցույց տամ, ինքը մեր օգտագործման համար չի նախատեսված, բայց աղջիկներին կանանց այնքանով կհետաքրքրի, որ շատ լավ նվեր է, ինքը ընկերոջ, ամուսնու, եղբոր, պապայի, ինչի չէ, ցանկացած տղամարդու, ով սիրում է զբաղվել սեփական դեմքի խնամքով եւ ունի ժամանակ առ ժամանակ կամ պահումա մորուկ, թրաշ, չգիտեմ, մի խոսքով։ Ունի այս տեսքը, բավականին սիրուն է իր տուփը, նվերի համար շատ հարմար է եւ հետո պահելու համար էլ, իսկ ներսից արդեն այս տեսքը ունի, էլի շատ սիրուն։ Իրը պինքն էլ այդքան, էլի 20-ից 25 եվրոյի սահմաններում է, բայց շատ սիրուն է իր դիզայնը ու գույնը, շատ ճոխ տեսք ունի, ինքը բավականին ծանր է, ավելի թանկ է երևում, քան ինքը իրականում կա։ Ու նախատեսված է, արդեն ասացի, դեմքի այդ մազերը եւ այս հատվածի խնամքի համար կտրելու, կարճացնելու, մի խոսքով այդ արդեն իրեն գիտեն։ Այստեղ կա իր լարը դիցքավորելու համար, այս գլխիկները տարբեր, տարբեր չափերի
եւ այսպեսի խոզանակ իրեն մաքրելու համար։ Սա ամուսինս արդեն մի քանի անգամ օգտագործել է ու շատ-շատ գոհ է, ինքը բավականին պահանջ կոտա նման իրերի հարցերում, բայց ինքը շատ գոհ է ու իր վարսահարդարից էլ խորհուրդ էր հարցրել, ինքը սա խորհուրդ էր տվել, ասել էր, որ շատ լավ ապրանք է ու արժի գնել, այնպես որ սրա լինքն էլ կդնեմ, եթե փնտրում եք նվեր ձեր սիրելիների համար, խորհուրդ կտամ, շատ հաճելի նվեր կլինի կարծում եմ ու ամենակարևորը որակյալ։ Իդեպ արդեն ասեցի, ամսից ավելա որ սա եկել է, ինքը արդեն լիցքավորված էր ու դեռ մենք ոնց նկատեցիք, լիցքավորիչը չենք էլ օգտագործել այդ լարը լիցքավորելու։ Այս պատվերներից միակ բանը, որից պատվիրողը գող մնաց, դա սա էր, որովհետև եկել էր այն ինչ որ պետք էր, իսկ իմ դեպքում այս անգամ մի քիչ դժվար էր, բայց դե ոչինչ։ Եվ վերջում ուզում եմ ձեզ ցույց տամ այս օծանելիքը, որը այս վերջերս ամուսինս ինձ նվիրեց 7000, եթե չեմ սխալվում, 7000 բաժանորդի կապակցությամբ։ Ուրեմ ես օծանելիքների այդքան էլ սիրահար չեմ, երբեք չեմ եղել, երբեք չեմ գնել իմ համար օծանելիք, չեմ էլ օգտագործել, թվում է կանաց մեծամասնությունը ավելի շատ դեպի այդ կողմ թուլություն ունի, քան անտարբերություն։ Ես այդքան էլ սիրահար չեմ ու ես ունեմ մի քանի օծանելիք, բոլորը ամուսին սա ինձ նվիրել։ Ուրեմ այս Coco Chanel Mademoiselle շատ հրաշք մի հատ հոտա, այս իմ մոտ անտանս տարբերակն է, ավելի թունդ է։ Եթե սիրում եք լուրջ, չգիտեմ, ճոխ, ինչ որ հոտ, ոչ այնքան եթերային, ասես թեթև ինչ որ բան, ինքը չի, ինքը անտանս է, այսինքն ինքը թունդ օծանելիք է։ Եթե դուք նմանատիպ հոտերի սիրահար եք, ուրեմն այս իդեալական տարբերակը շատ լավն է։ Ես իհարկե ավելի շատ թեթև բույրերի սիրահար եմ, ինձ նմանատիպ հոտերը այդքան դուր չեն գալիս նրա համար, որ իմ մոտ շատ արագ կարա գլխացավ առաջացնի թունդ ցանկացած օծանելիքը։ Բնականաբար ես ամեն օր չեմ օգտագործում, ժամանակ առ ժամանակ, երբ որ ունեմ համապատասխան տրամադրություն, ես իրանք օգտագործեմ, շատ լավն է։ Ես ընդհանրապես խանութներից չեմ կարողանում օծանելիք ընտրել նրա համար, որ հոտերի նկատմամբ բավականին զգայուն ունեմ ու երբ որ ես մտնում եմ օծանելիքի խանութ, այդ տարբեր բույրերի խառնուրդը ինձ արդեն շփոթացնում է ու ես չեմ կարա ոչ մի դեպքում ինչ որ բան ընտրեմ, որ ինձ դուր գա։ Սա ամուսինս իր համար գնել էր, ի տարբերություն ինձ, ինքը սիրահար է օծանելիքների, ինքը իր համար գնել էր մի հատ օծանելիք, որի հետ այստեղ խանութներում, երբ գնում ես ինչ որ բան, քեզ տալիս են փոքրիկ նոր օծանելիքների, այդպես պրոբնիկներ, փոքր սրվակով, որ դու տեսնես, փորձես, տեսնես հավանում ես, չես հավանում։ Իրեն տվել էին մի հատ սրա փոքրիկ սրվակներ, շատ փոքր։ Ինքը բերեց տուն, դա նվիրեց ինձ, հոգնել ես, հեսա կգնանք բալես։ Ու տենց ինքը մոռացվել էր մի անգյունում, մի հատ փոքրիկ դրամապանակի մեջ, այդպես կորել էր, մի որոշ ժամանակ առաջ տեղ էին գնում, այդպես ձեռքովս ընկավ ցանցի վրա ու դուրս եկանք ու ինքը ուղղակի սիրահարվեց այդ հոտին, իմ դուրն էր բավականին եկավ։ Մեկ էլ երբ լրացել էր այդ 7000 բաժանորդը ալիքի, սա ինձ նվեր գնաց եկավ։ Մի խոսքով ուզեցի ցույց տամ, սա էլ էր այս ամեն ինչի հետ եկել։ Այդպիսի բան էր, հոգնել ես։ Ինչ ես արել, որ հոգնել ես։ Հավազի մեջ խաղացել ես, հոգնել ես։ Հա, բա ինչ կասես աղջիկներին, հլը պատմի այսօր դպրոցում ինչ օր ես ունեցել, ինչ ես արել, իրանց հետաքրքիր է։ Զումբարա ես խաղացել։ Այդ երգնա, որ իրա դասատուն սովորացրել է իրան, մի հատ կերգես։ Զումբարա զում պամ պամ Հետո Ալե ջոպո Աֆրիկան են։ Էլ ինչ ես արել դպրոցում, հլը պատմի։ Հա, դուք եք բռնել։ Դուք ես բռնել, հետո։ Հետո։ Մենք ես վիդեո կնկարեմ, այս վերտալյոտները կսկսեն գնալ գալ վրա։ Այս կողմերում գտնվում է հիվանդանոց, Լիոնի հիվանդանոցներից մեկը, ամենամեծ, այսինքն ոչ թե մեկը, հենց հիվանդանոցը, որտեղ եթե ինչ-որ շտապ դեպքեր են լինում, այսպես երբ պետք է լինում ինչ-որ մեկի շատ արագ հասցնել հիվանդանոց, ուղաթիռ են ուղարկում։ Ու օրական մի քանի անգամ այսպես գնում գալիս են։ Ինչ է։ Եվ սիրելիներս, եթե ձեզ դուր կգա ինչ-որ բան,
են ամենից ինձ ձեզ ցույց տվեցի։ Ես հասցեները, թե որտեղից եմ պատվիրել, կթողնեմ վիդեոյի տակ, կարող եք մտնել ուսումնասիրել, ցանկության դեպքում պատվիրել, ինձ թվում է հետաքրքիր նվերի տարբերակը։ Իսկ թե ինչի եմ ես դիմակով, ձայնս կտրված ու դեմքս ուռած, որովհետև առավոտյան ժամը 8-ն է ու մենք շտապում ենք Գայնեին տանել դպրոց, այդ բարևի բարի լույս բոլորին։ Այսօր օրը 4-7-ի է, չգիտեմ ոնց դնեմ, ավել լավա սենց, թե սենց, երևի սենց ավելի հաջելի է։ Օրը 4-7-ի է ու սովորաբար 4-7-ի օրերին ստեղ ես փոքրերի նախակրթարանում դաշ չկա, երևի թե որ իրենց համար ավելի թեթև լինի, իրենց ուսումնական շաբաթը 4-օրյա է, իրանք գնում են դպրոց 2-շաբթի, 3-շաբթի ու 5-շաբթի ուրբաթ, իսկ 4-շաբթի օրերը հատուկ օրեր են, ավելի տարբերվող, դեռ չգիտեմ թե այդ օրերին իրանք ինչ են անում դպրոցում, ինչով են զբաղվում, բայց հիմա կգնանք կիմանանք, սա Գայնեի առաջին 4-շաբթին է, քանի որ անցած շաբաթ ինքը հիվանդ էր ու չգնաց, մանավանդ այդ վիճակին, արդեն ինքը իրա շատ վատ էր զգում, մի հատ էլ էս նոր միջավայրին շատ վատ կլներ, շատ դժվար կլներ, մտածեցի թող լավանա, նոր կգնանք, այդպես հիմա գնում ենք, սա ուրիշ դպրոց է, իր դպրոցը չի, էլի մոտ է տանը, բայց նույն դպրոցը չի, նույն ուսուցիչը չի, կարծեմ թե նույն երեխաները պետք է լինեն իր խմբի, ուղղակի իրենց զբաղացնողն է ուրիշ մարդ, որովհետև ուրիշ ինչ-որ բանով են զբաղվելու այսօր, ոչ թե նրանով, ինչով ամբողջ շաբաթ։ Հիմա Գայուշին հասցնեմ տեղ, տեսնեմ այսօր ինչպես է սկսվում օրը, իրեն երևի թե կթողնեմ, հետո մի քիչ զրուցելու բան ունեմ ձեր հետ, դուրս կգա մի քիչ կզրուցենք, համ էլ Գայուշին կսպասենք, երևի թե դուն չեմ գնա ես մենակ։ Ուրեմ, քանի որ ստեղ այնպես է, որ դպրոցը պետք է հնարավորինս մոտ լինի երեխայի բնակության վայրին, տանը, այս դպրոցն էր, շատ շուտ էի դուրս եկել, բայց փաստորեն շատ մոտ էր, քանի որ ես հայտնի կորող եմ ու իմ մոտ շատ դժվար է այդ ինչ-որ նոր տեղ գտնելը, ճիշտ է, ուրբաթորը ամուսինս բերել ցույց էր տվել, բայց կապ չունի, մեկա շատ մեծ էր հավանականությունը, որ ես կգայի ու չէի գտնի, դրա համար ես 8-ին դուրս է եկել, չնայած որ դասը 8:30-ից էր սկսվում, հիմա դեռ մի 15 րոպե կա, ես ավելի հեռուի հիշում, այնքան վատ եմ հասցնել տեղեր հիշելուց, որ էլ ասելու չի, ու ես տեղանքը շատ վատ եմ հիշում ու ճանաչում, մի խոսքով, Գայուշ, ուրախ ես, բան ես, երեկ Գայուշի դպրոցը շատ լավ անցել, հենց է չէ, հենց արդեն հիմա հարմարվել է ամեն ինչ իբր լավ է, հիմա էլ ուրիշ դպրոց, ամեն 4-շաբթի ինքը գալու է այս դպրոց, հիմա մի քիչ սպասեմ, մինչև իր դասընկերները գան, համար մի քիչ կզրուցենք այդ ընթացքում, հա? Մեր հենա եկել են։ Ենրանք քո դասարանցիներն են։ Հաստատ իրանք մեծ են ավելի ոնց որ։ Վերջ, Գայուշին թողեցի, մի քիչ թողեցին, լավ էր, մնամ հետը, մինչև բոլորը գան, ահագին ծանոթացրեցի սենյակի հետ, երեք հատ երիտասարդ մի հատ տղա էին, երկու հատ էլ աղջիկ, իրանք պետք է զբաղացնեին, ահագին բացականեր կար, մի 10-12 հոգի էին, մի խոսքով ահագին ուրախ էր, տրամադրությունը լավ էր, ուրախ ինձ հաջող արեց, ասում են լավ ա, բա ասում ես լացմա, ասեմ դե նոր ա սկսել, երեք արդեն քիչ ա լացել, նոր սկսել ա հարմարվել, ուղղակի որ առաջին օրն էր, ասում եմ դրա համար, եթե կարելի ա մի քիչ շուտ գամ տանեմ, ու ոսմա չէ, մեր համար հետո դժվար ա լինում, 11:45, հիմա պտի այդքան մնա, շատ ուրախ կլնեմ, որ լավ մնա, չլացի, բայց կասկածում եմ, որտեղ մի քիչ երկար ա լինում իրա համար, արդեն ասել եմ, այս նոր ռեժիմին այդքան էլ սովոր չի, ինքը սովոր էր քնել երեկոյան 9-ից առավոտվա 9-ը, ու հետո 1-ից 3-ը, ինքը լավ տենց քնող երեխա է, սիրում ա քնել, հիմա երբ արթնանում ա առավոտը ժամը 7:00-ից 7:30, այդ իրա համար շատ շուտ ա, հետո ինքը մինչև կեսօր էլ չի դիմանում, շատ շուտ ա հոգնում, մի խոսքով, այս ունեմ չի լացի,
ես էլ ասացի կգնամ, հետո կգամ ինչպես միշտ սյուրպրիզով, ինչ որ բան կբերեմ։ Հետո ձեզ տեղյակ կպահեմ ոնց անցավ, բայց դրա մասին չէի ուզում խոսեի ձեր հետ, ուզում էի մի ուրիշ թեմայով խոսեի։ Այս վլոգը գցելու եմ վաղը, վերջին օրով եմ նկարում, որովհետև արդեն գիտեք, վատ առողջ չէինք, այսօր արդեն լավ ենք, հնարավոր չէր, ու եթե ներ շուտ չարեցի, որովհետև եթե այդ օրը անեի, երբ որ լրացավ 10,000-ը, ես ու Գարիշը ուղղակի փինստեինք տեսախցիկի առաջ ու իրար հետ հազայինք ու թիթ սրբեինք ու տենց ինչ-որ տհաճ տեսարան էր լինելու, ասացի ավելի լավ լավանանք երկուսս էլ, որ հետո հանգիստ անենք ուղի եթերը, մենք էլ հաճույք ստանանք, ոչ թե եթերում տանջվենք։ Ձողս էլ մոռացա Գարիշի պայուսակի մեջ, հիմա ձեռքով եմ բռնել հեռախոսը։ Ուրեմն, քանի որ իմ ալիքի բաժանորդների թիվը շատ արագ աճեց վերջերս, ինձ շատ են դիմում նոր սկսնակ աղջիկներ, ովքեր ալիք են բացում, շատ ինձ դիմում են Գովազդի համագործակցության առաջարկով։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, ես չեմ վերցրել ոչ մի նմանատիպ առաջարկ առայժմ, ու մտածում էի, դե քանի լսարանից հետ այդ թեմայով չեմ զրուցել, սյուրպրիզ չլինի իրենց համար, որ մեկ էլ վլոգի կեսից ինչ-որ բանի գովազ լինի, ու եթե անկեղծ մի քիչ էլ ամաչում էի, մի քիչ չէ շատ, ես մի քիչ շատ ամաչ կոտեմ, ու ամեն անգամ ինչ-որ նոր բանը ինձ դժվար է տրվում, ես ամաչում եմ, ու կյանքում ես լիքը բաների սրա պատճառով զրկվում եմ, հասցե ստեղ մենակ գումարը չի, ես իմ YouTube-ի ալիքը, երբ բացում էի, ես իրեն չեմ բացել զուտ փող աշխատելու համար, ու ոչ մեկի խորհուրդ չեմ տա, որ ալիք բացի ուղակի փող աշխատելու համար, որովհետև այդ դեպքում այս աշխատանքը լինելու է ուղակի տանջանք, որովհետև ինքը այդքան էլ հեշտ չի, բայց երբ որ դու դա անում ես սիրով, ոչ թե կոնկրետ փող աշխատելու համար, հենց միայն այդ նպատակով, շատ հաճելի է ստացվում։ Հիմա ես դեռ YouTube-ից գումար չեմ ստացել, մի քիչ խնդիրներ կան նամակի հետ կապված, ես այնտեղ չեմ ստանում, ինձ չի հասնում, բայց արդեն ասել եմ, երբ որ ստանամ, անպայման վիդեո կնկարեմ այդ թեմայով։ Հիմա ուզում եմ ասեմ, որ վերջերս, քանի որ շատ մարդիկ են ինձ դիմում այդ հարցով, ու ես արդեն մի քիչ վատ եմ զգում բոլորին մերժեմ, որովհետև այնպես է ստացվում, որ դու գովազ չես անում, որ իրենց ալիքը չաճի, ես կհասկանամ, եթե մարդիկ տենց մտածեն, որովհետև չգիտեմ, դե նորմալ է, բայց իրականում դա չի պատճառը, ես շատ ուրախ եմ, որ աղջիկները հայ վերջեր շատ ակտիվացել են, բացում են ամենատարբեր ալիքները, անում են շատ լավ գործ, ու այնպես է, որ այս դաշտը հայկական YouTube-ի այնքան բաց, այնքան ազատ, այնքան տեղ կա, որ եթե հիմա նայողներից բոլորը դել ձեր ալիքները բացեք ու ինչ-որ բան անեք, մեկա չի լցվելու, այնպես որ ստեղ բաժանորդի խնդիր չկա, կամ ուրիշ ինչ-որ ավելի լուրջ հարց չի, քանեն որ ես ուզում ուղղակի ամաչում էի գովազդը անեի։ Հիմա էլի առաջարկ ունեմ, և ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը, ինչ եք մտածում այդ երևույթի մասին, իրականում ինքը շատ հաճելի բան է ու լավ բան է, այնքանով որ կոնկրետ ես էլ եմ իմ ալիքը գովազդել, ու դրանից հետո ահագին մեծ թվով իմ բաժանորդները ավելացան, քանի որ երբ որ ալիքը ունի քիչ բաժանորդներ, այդ ժամանակ ինքը շատ քչերին է հասանելի, այսինքն շատ քչերը կարան մտնեն YouTube ու քո ալիքը իրենց հանդիպի, կամ քո վիդեոներից մեկը, որ մարդիկ տեսնեն, հավանեն ու գրանցվեն, կամ հակառակը չհավանեն։ Միակ պատճառը դա է գովազդանելու, որպեսզի ես դրամադրեմ ուրիշ ալիքի, ասենք, հասցե, դուք մտնեք, նայեք, տեսնեք, հավանում եք, չեք հավանում, գրանցվում եք, կամ չեք գրանցվում, դա էլ արդեն ձեր գործն է։ Ուղղակի ուզեցի ձեզ տեղյակ պահեմ, որ եթե գալիք հոլովակներում տեսնեք նմանատիպ բան, չզարմանաք, և անպայման մեկնաբանություններում գրեք, ինչպես եք ընդունում, ինչ եք մտածում դրա մասին, որ ես էլ իմանամ ձեր տրամադրվածությունը, որովհետև ստեղ մենակ գումար աշխատելու հարցը չի, այսինքն ես այն մարդկանցից չեմ, որ ցանկացած գնով փող կաշխատեմ, մենակ իմ համար լավ լինի, ես դες չեմ մտածում, ես մտածում եմ, որ այո, սա իմ ալիքն է, ես եմ բացել, բայց դա կապ չունի, ես ուզում եմ, որ իմ հետևորդը իրեն հարմարավետ զգա իմ ալիքում։ Ու մի բան էլ ավելացնեմ, ես ասում եմ բոլոր նրանց, ովքեր ինձ դիմում են գովազդի հարցով,
Ես նման խնդիր չունեմ, ես թույլ եմ տալիս բոլորին, կարող եք մտնել իմ վլոգների տակ, իմ մեկնաբանությունների մեջ, գովազդել ձեր ալիքը, պատմել ձեր ալիքի մասին, մարդկանց հրավիրել ձեր ալիք. Ես նման բաներից ինձ վատ չեմ զգում, իհարկե խոսքը չի գնում այն երեխեքի մասին, որ մտնում գնում են փոխադարձ կբաժանորդագրվես կամ չգիտեմ ինչ, չէ, նորմալ նկարագրեք ձեր ալիքը, բարև ձեզ, ես ես ինչն եմ, ունեմ այսպիսի ալիք, եթե այն ձեզ կհետաքրքրի, խնդրեմ հասցեն, մտեք, ուսումնասիրեք, ցանկության դեպքում կարող եք բաժանորդագրվել։ Ես միշտ ասում եմ, կարող եք գրել նմանատիպ մեկնաբանություններ, ես դրա համար գումար չեմ ուզում ոչ մեկից, ես այդ մեկնաբանությունները չեմ փակում։ Հակառակը, ես միշտ աշխատում եմ նմանատիպ մեկնաբանությունները ամենավերևում թողնել, այնպես անել, նշել, որ դրանք ամենաառաջին մասերում լինեն, որ ավելի շատ մարդ տեսնի։ Այնպես որ հանգիստ կարող եք դա անել իմ ալիքում, վերջի վերջո ես էլ եմ նման բաներ շատ արել, երբ որ բաժանորդներ չունեի, ու օրական մի քանի 100 այդպիսի մեկնաբանություն էի թողնում ամենատարբեր վիդեոների տակ։ Ճիշտ է, այտենց բաժանորդ հավաքելը շատ դժվար է, իհարկե ես չէի գրում, բայց ես խնդրում եմ բաժանորդագրվեք ալիքից, ու դրա իմաստն էլ չկա, որովհետև դա ամենահիմար ձևն է բաժանորդ հավաքելու կամ փոխադարձ բաժանորդագրվելու, նման բաներ խորհուրդ չեմ տա, որ անեք։ Ես շուտով կնկարեմ մի հատ վիդեո հատուկ սկսնակ յութուբերների համար, ես էլ եմ սկսնակ, ես պրոֆեսիոնալ չեմ, բայց խորհուրդներ կան, որ սիրով կտամ ու վստահ եմ, որ եթե այդ խորհուրդներին հետևեք, ավելի լավ կստացվի ամեն ինչ։ Այնպես որ մեկնաբանությունների մասին էլ ասեցի, հանգիստ կարող եք գրել, իսկ եթե այդքանից հետո էլի ուզում եք անել ալիքի գովազդը, խնդրեմ, կարող եք գրել։ Իհարկե խոսք չեմ տալիս, որ սրանից հետո միշտ բլոգների մեջ պետքա գովազ լինի, իմ կարծիքով դա էլ է հոգնեցուցիչ, կարելի է ամիսը մի անգամ, ինձ թվում է դա ոչ մեկին չի խանգարի, բայց էլի եմ ասում, ձեր կարծիքները գրեք, դրանք իմ համար կարևոր են։ Հիմա մենակ քայլում եմ տուն, գաղափար չունեմ ինչ եմ անելու 2 ժամ մենակ տանը, եւ ինչ որ տնային գործեր կանեմ։ Այնքան անսովոր է, երեք առաջին օր ներգայան էին տարա, ու մի տեսյամ ժամուկես պետք է տանը մենակ մնայի, սկսնացվի, չէ իմանում ինչ անեի, ոչ էլ ուզում էի գնայի տուն, երեք արդուկ ունեի անելու, դա արեցի, տեսնեմ այսօր ինչ եմ գտնում անելու, որ ես 2 ժամը սուտ անցնի, գնամ վերցնեմ, ուզում եմ տեսնեմ անհամբեր, թե այսօր իրան ոնց է դրսևորելու։ 2 ժամ չդիմացա տանը, ամեն ինչ ասցրեցի անեմ այս մի ժամում, շատ բան չկար անելու, մաքրեցի, սրբեցի, բատրջան բիբար պատրաստեցի, տենց կտպտեցի, մի խոսքով, որ հետո գնամ տապակեմ, էլ բան չկար անելու, որոշեցի դուրս գամ, ոտ-ոտ առաջանամ, տեսնեմ ինչ վիճակա, ստեղ գիտեք ոնցա, որ երեխեն սկսի լացել ու ժամերով ձենը չկտրի, իրենք նախ ոչ մի բան կփորձեն ամեն ձևով իրեն հանգստացնեն, բայց եթե չստացվի, երբեք չեն զանգի, ասեն քո երեխան, ասենք արդեն ժամուկեսա լացում, արի տարտուն, իրանք թողնեն, որ երեխան այնքան լացի, մինչև ինքնակամ հանգստանա, ձայնը կտրի, քանի որ ես չեմ ուզում, որ ինքը ժամերով լացի, ասեցի առաջանամ, ճիշտ է, դեռ մի ժամ կա, բայց ավելի լավ գնամ ընդեղ լսեմ, որ լացի ձեն չի գալիս կամ ինքը հանգիստ է, այնտեղ ես ավելի հանգիստ դրսում կնստեմ, կսպասեմ, ականջակալներից վերցրելը, մի քիչ հիրաշտություն կլսեմ, իմ համար կհանգստանամ, իսկ եթե լացի էլ, որ տեսնեն գնացել եմ, գոնե կտան ինձ, որ իդեպ համ իր ուսուցիչները չեն այսօր իրենց զբաղացնում, համ իր դասընկերներից մարդ չկար, լրիվ անծանոթ միջավայր, ուղղակի արդեն մի քիչ իրեն ոնց որ ավելի վստահ էր զգում, ավելի ազատ էր իր խոսքի մեջ, զարմացա, որ մի քանի հոգու հարցրեց ինչպես է քո անունը երեխեքից, շատ ուրախ եմ, որ լացած չլի, բայց ուրախ կլինեմ, տեսնենք, մարդեն պրծավ, հելա նկարեցիս դու, տեսնենք ինչ ես նկարել, ջան, հելա տեսեք գայուշը, ինչ է նկարել այսօր, չի նկարել, ավելի ճիշտ ծրանք է կպցրել ու մի քիչ ազբզել է, Չես սղացել։ Չես սղացել։ Չէ։ Պաստորեն, դիշու չգայ։
Կայսը տուալետ ա ուզել, հանել են տուալետ, ես էլ դպրոցի դիմացն էի նստած, փաստորեն չգիտեմ ոնց հեռվից հեռու, ինձ տեսել ա տեղ նստած ու սկսել ա լացել, մամայիս եմ ուզում, էլ չէին կարեցել ձենը կտրեին, ասում ա մինչև է չէր լացում, եկա ստիպած ասեցին ավիտար, էլ չգա շուտ. Մենք գնանք տուն, ձեզ էլ մաղթեմ օրվա հիանալի շարունակություն, ուղիղ եթերի հետ կապված post կանեմ, նորից ինչ-որ բան կգրեմ, միասին արդեն մոտավոր պատկերացրեցի, թե ինչ օրի ու ժամի կլինի, կգրեմ ավելի կոնկրետ օրը և ժամը, որ հստակ իմանաք, թե որոնա լինելու, իսկ դուք եթե բաժանորդագրված չեք, բաժանորդագրվեք ու եթե զանգը կմիացնեք, երբ ես մտնեմ ուղիղ եթեր, հաղորդագրություն կստանաք, այնպես որ այսօրվա համար էլ այսքանը, ձեզ մաղթում եմ օրվա հիանալի շարունակություն, լավ մնացեք, մտ հաջողարա։ Հաջող։